Արև ցերերի հայրենագիտներ այսօրվա զեգուցիչ նյութը բիդի վերապերի այն կորցնեության, որ գտանիմ Հայաստանի մեջ, թբրոցներու մեջ, որոշ ասկային բարեփոխություն և լեզվական բարեփոխություն մտցնելու համար։ Ինչ է նպատակը։ Եթե մենք հայ ենք, ուրեմն թբրոցներու մեջ պետք է աշակերտը դիրանա իր մայրենի լեզվին, պատմության, գրոնքին, լեզվի վերապերյալ ինքը խորաբեզ իմացություն ունենա քրական հայերենի և փարաբաշարի, որբեսի գարենա մաքուր հայերեն փարաբաշարով հաղորդակցի, զանազանե քրական հայերենը և խոսակցական հայերենը, հերադեսիրի և պաշտոնական ելույթներու մեջ քրական մաքուր հայերեն գործածը։ Այս նպատակի համար է, որ հիմնականորեն ցուցաբաստարներ սկսանք սփրել, տարածել, բաժնել, որպեսզի աշակերտը թբրոցի սեմեն, երբ որ մտնե, դեսնե դե իր մտավորականները, բանաստեղծները, քրակետները, արձակագիրները, օդար ասկի հայակետները ինչ արդահայտություն լրաց են հայերեն լեզվի մասին։ Բացի անգե, մենք ունինք քերակիդական հայերեն դարերու արդահայտում թշնաքիրեր։ Ուստի պատրաստեցինք 7 տեսակ առաջին, հավանաբար շուտով 8-ը լավ, ցուցաբաստարներ 2 մետրով 3 կամ 4 մետր մեծությամբ, որպեսի թբրոցներու մուտքին և ներսի սրահներու բադերուն գպցվին։ Աշակերտ երբ որ ներս կմտնա, կտեսնե գրված է հայոց լեզուն անաղարտ բայ։ Հոն ցուցաբաստարներու մեջ կան բանաստեղծություններ, արևելահայ և արևմտահայ բանաստեղծներու ստեղծագործություններ։ Միաժամանակ օդար հայակետներու արդահայտությունները և թշնաքիրերը։ Ուրեմն առաջին հոգեգան մտային սնունդը, որ գտնան աշակերտ թբրոց մտնալով, գլա հայերեն լեզուն անաղարտ բահեն և հայերենը քերակիդական օրեն արդահայտված բանաստեղծության ձևով և քերարվեստական, քերակիտական գերբով հայկական դարերը, թշնաքիրերը։ Բացի ասկե, մենք կպաշխենք նաև քարտեզ, Հայաստանի քարտեզը, որում մեջ բարպակված է 1919-ին ասկային խորուրդի բահանջած 344,000 քառակուսի կիլոմետր հողադարածքը Սևրի, ավելի ճիշտ է Փարիզի խաղաղության վիճակովին, և ինչ որ անոր արդյունք Սևրի թաշնակիրով 1920-ին մեծի հատկացվեցավ
Ասկերույ լիգայի հայդարարությամբ 162,000 քառակուսի կիլոմետր։ Եվ Վիլսոնյանը իրաբարար վջրի կծված կարդեսը ասի Արամմդյան սահմանի վերապերյան, այսինքն Արամմդյան Հայաստանի և Թուրքիո սահմանի վերապերյան է, որ գբարպակ է, հայերը բանջեցին 7 նահանգ, բայց բոլոր նահանգներում մեջ հայերը չգային, գոդորված էին, ցեղասպանություն կործած էին թրքերը, մնացած էին Վան, Բիտլիս, Էրզրում, Դրաբիզոնի մեջ հայեր, և Վիլսոնը իր հանձնախոսով որոշեց, որ Հայաստանը որպեսի կոյադևե գենսունակություն ունենա, պետք է թե բիծով ելք ունենա։ Ուստի Դրաբիզոնն ալ ներպագվեցավ ազ հողադարածքին։ Ուլսինյան իրավարար վիճիրի հողադարածքը 104,000 քառակուսի կիլոմետր է, մնացածը Գարձ, Սարդահան, Իտիր, Սուրմալու, Ներգա Հայաստանը և արևելյան սահմաններն են։ Արևելյան սահմանները նկատեին վիճելի և որոշեցին, որ ներգա 7 շրջանները, Արցախը, Նախիջևանը, Քարթվանը, Արձվաչենը, որ Հայաստանը և Ախալքալաքը և Հայաստանը Ադրբեջանի և Վրաստանի հետ համաձայնության կա սահմաններու վերապերյալ։ Ինչ որ Ալիևը և Էրդողանը ներկայից հայերուն կբարդատրեն, որ հրաժարին աթողերեն։ Աթողերը վիճելի էին և մեծ մասամբ Հայաստանի կբատկանի։ Հայ աշագերդը, հայ անհատը, որ գաբրի Հայաստանի գավոսպիրքի մեջ պետք է քիտնա իր բաբենական հողերուն տարածքը, սահմանները, որպեսի հայրենադիրություններ է։ Ներկա վարչակարգը կամ չքիտեր, կամ աբուշկը ցևանա, կամ աբասկային է, գրաժարի։ Գրաժարի, որպեսի բաշտոնի մնա, աթորները գրաված բահ է, տրամաշնորները ստանան։ Հայաստանի ժողովուրդը հայրենադիրություն պիտին է, քանի որ Հայաստանի ներկա բնակչություն հայրենադիրություն չներ, մենք գաբավինինք ապակացերութին։ Աչափ համալսարան կա, ուր են, ինչու ներքին համալսարանները գազմավորված ցույցեր չեն ուներ, ոչ միայն խոսքով, կամ փողոցները հրապարակ ելնելով, գործով, գործ պետք է լա։ Ուրեմն մենք Թբրոսներում մեջ կպատրաստենք ծերունդը, որ Հայաստանի դրված հողադարածքին տարածությունը քիտնա, քիտնա սահմանները ուր են, որ չափ հողադարածք Հայաստանին կպատկանի միացյալ Հայաստանի։ Հայաստանի բնակչությունը մեկ բանալ պիտի հասկնա, որ Դերբեդրոսյանը, Աբասկային, Սարգսյանը, Քոչարյանը չիրականացուցին, որ հայը ուր, որ հայ է, պետք է Հայաստանի քաղաքացի լինի։ Ըսպիր կապրող ամեն հայ պետք է Հայաստանի քաղաքացի լինի, համահվացար իրավունքներով և բարդավորության մեջ, որ Հայաստան ծնած և ապրող հայն է։ Հայաստանի քաղաքացիները պետք է լինեն 10-11 միլիոն հայ
Իվանոց կարողականությունը պետք է բերվի Հայաստան իշա հայ ժողովրդին։ Հայաստան պիտի լա համահայկական պետականություն, այդպես է որ պիտի գոյատևե, այդ միջոցով է որ Թուրքիան եւ Ադրբեջանեն իր բռնակարված հողերը առնե, բարձրացրե իր գամքը։ Հիմա գցեն ոչ տրամական կարողություն ունինք, ոչ էլ զենք ունինք, որովհետև ձեր վարչագահը չէ ուզած, ձեր վարչագահը երկրի ընթերքի հարուստության չէ դիրացած, չէ ուզած դիրանալ, որովհետև գաշարքով դված են օդարներու ռուս, գերմանացի, կանադացի, անգլիացի, դերևս թուրքինալ։ Իս նկատին իմաստով իրար մեջ բաժնած են եւ ընկերության անունները տարբեր դրած են եւ երկիրներու մեջ հաստատած ընկերություն, որ ջուրավ կարելի չէ գտնել, թե ով է իսկական դերը։ Ասպես կոչված օֆշորային ընկերություններ։ Հայաստանի բնակչությունը, որ պետական թիրքի հասած էր, ազ 30 տարիներուն կամ անոնց ազգականները, Հայաստանի նախարարները, մարզպետները, գյուղապետները և իր ազգականները երկիրը գողոպտած են մեծ մասամբ։ Եվ կշարունակվի ադիգա։ Հսկայական գաշարակերություն եղած է 1951-ին մինչև օրս, եմ ասամ գշարունակվի։ Ադե որ մենք գուզենք թբրոսներում մեջ խղճամիտ ծերուն թարաճանա, ասկացեր, հայրենասեր, հայրենանվեր, որ քիդնա իր իսկական պատմությունը, ունենա մաքուր հայերեն քրական լեզու, եւ քիդնա իր հայրենի հողադարած իսկական սահմանները, ոչ թե 29,840 կիլոմետր։ Մենք ներկայիս ունինք Թբրոց, մեր անունով կոչված են, ավանի 87-րդ Թբրոցը ունի 950 աշակերտ։ Մոտավորապես 3 տարի է, ամեն երբով գճանամ, որ այդ Թբրոցը օրինակելի Թբրոց մըլա Երևանի մեջ։ Նախապես զանազան մրցույթներ շահած է, քովաստներու, մրցանակներու արժանացած է, բայց կուզեմ, որ ավելի առաջնագարկ լա, ազգային ուղղություն ունենա։ Որպեսի ազգային ուղղություն ունենա, ուզեցի 3 պահանջ մշակույթի նախարարությունը, որ արեմդահայերեն պիտի ծանրանտվի, արեմդահայ քրագանություն պիտի ծանրանտվի, և սպյուրքի պատմությունը պիտի սորվծվի, ծանրանտվի։ Ինչու՞։ Ոմանք ասենք ժամավաճառությունը չէ։ Երբ որ հայու պատմությունը ստուգես, ուսումնասիրես, գտեցնես, որ քաղաքականությունը սկսած է նախքան Քրիստոս, քերևարություն և քաղաքավարություն, հայերը տարածված են Եվրոպայի զանազան երկիրներու մեջ և միջին տարին, նա պաշտոններու հասած են զինվորական քաղաքապետ, ինչպես նախապետսացի 18-րդ տարուն, նավարկությունը Անգլիայեն մինչև Սումատրա, արևդուրը հայերուն ցերքն էր, խոջաները Ջուղայի խոջայինները, բարձիկ շահին ներկայացուցիչ էին կամ դեսպաններ էին,
Կացեք հյուսիսային Եվրոպա, Հոլանդա, Բելգիկա, Ֆրանսա, Անգլիա, մի տեսնակ Ղարաբաղի քորքեր, Սյունիքի քորքեր, եւ նույնիսկ նշանավոր նկարիչները Հոլցման է կարծեմ, Ռուբենսն լունի, Ռեմբրանտն լունի, Ղարաբաղի քորքեր նկարած են տրամադերներու սեղանները ծածկող։ Նշանավոր երևելի քույներով, որդանգարմիրով մեդաքսե հագուստեղենները հայերը գտանեին։ Արև դուրը կրետի տարմը իրեն ծերքն էր, մինչև որ անգլիացիները քսու գերբով դիրացան հայոց հարստության եւ արևդուրը ցերկարին եւ շոգեգարքերը ծովամույն ուրին կամ հրթեհեցին կամ բայթեցուցին։ Թբրոցին նպատակը ինչ է։ Թբրոցին մեջը մենք նոր նյութեր մտցուցինք, որպեսի մեր աշակերտները ավելի հարաճայթե մլան, քան թե մյուս պետական թբրոցները։ Ինչ ունենք։ Թիվանագիտություն եւ արհեստական բանականություն։ Մեր թբրոցի մեջ ներկայից կավանդվի թիվանագիտություն եւ արհեստական բանականություն, որ պետականորեն նախարարության կողմի հաստատված է։ Նպատակը սան է, որ աշակերտության եթե 10% որ մի դավարդ է, հետևի քաղաքականության կամ թիվանագիտության, մենք արդեն տաստիարակված թիվանագետներ կունենանք։ Եվ ոչ թե ինչպես ներկայիս Հայաստանի խորհրդարանի մեջ մեծ մասամբ երգիչ, նկարիչ, արևդրական, լրագրող մարդիկ, որ թիվանագիտություն է հաբար չունի։ Վերցուցեք բոլոր ներկայիս նախարարությունները 15-16, որ մեկը թիվանագիտություն սորված է։ 15-16-ի մեկ հատ, երկու հատ։ Կարելի մի երկիր մը կառավարել եւ մրցակրին մյուս երկիրներու հետ, որ վարպետ թիվանագետներ են։ Կարելի չէ անփորձ, անպատրաստ, անքիդակ մարդիկ դարձեր են դեր դիրական թիրքերու, որ իրենց համապատասխան չէ։ Այդի հարց Հայաստանի միջ ներկայիս։ Հաջորդը, ուրեմն, թբրոցներու ցուցաբաստարներսի, մեր թբրոցի վերաբերյալսի, քալ դարի ամանապար պիտի սկսինք օդար լեզուներու դասավանդումը, ավելի քան ինչ որ գա, որ ամեն աշակերտ նվազագույն 4 լեզվի դիրանա, կամ 5։ Հաջորդ նյութը, հայերեն լեզվի հարցերը։ Մենք ունինք երկու հայերեն ջուղ, արևելը հայերեն և արևմտահայերեն։ Ինչ է արևելություն ասոր, ինչ է հերանգարը, ինչ նպաստ կբերե հայության կամ պետության, բացի անգևոր արևմտյան ձագումով հայը հայրենասեր օրեն հայրենիք կհաստատվի, իր զավակը կբարդավորվի, պետական թբրոց երթել, ու իրեն կբարդատրեն արևել հայրեն և ապեղանական ուղղակրություն, այսինքն իրեն իր արմադեն եհրացնեն, ասե իր հայրենասիրության արդյունքը, որ Հայաստանի պետությունը գուտա։ Ոչ,
Հայը մեկ ազգ է, ունի մեկ հայրենիք, պիտի ունենա մեկ լեզու և մեկ ուղղություն։ Ուստի ազ հիման վրա մենք հանցնախում կազմեցինք, ինչպես նախաբեցի 8 ամիս է, միասնաբար գործեցինք և ներկայիս վերջին հղումները, ձևավորումները գուտանք, որպեսի ունենանք միասնական աշխարհապար քրական հայերենի քերագրության կիրք։ Հայաստանի մեջ համաժողով կունենանք աշնանը, վերջնական քերագրության կիրքը կհրադարակենք, նախ քյուդության և գրթության նախարար գրավենք մեր համաժողովին, և վերջի ադ քերագրության վերջնական կիրքի ձևավորում են ետքը, գներգացնենք նախարարության, որպեսի վավերացնել և դպրոցներու և պետական կառույցներու մեջ սկսին գործածել միասնական աշխարհապար քրական հայերենը, թե Հայաստանի մեջ և թե Սփյուռքի մեջ։ Փանավոր գերբով գրնան շարունակեր արևելահայերեն արևմտահայերեն, և գամանունք, որ գուզեն արևելահայերեն քրել արևմտահայերեն, ազատ են, բայց պաշտոնական գերբով ունենանք մեկ լեզու և մեկ ուղղություն, որ է ոչ ապեղանական, որովհետև հիմքը քրափառն է, քրափառնալ մեսրոպյան թասական ավանդական ուղղությունն է, ինչպես արաբներ ունի, արաբներուն մեկ քրական արաբերեն և բազում փանավոր արաբերեն։ Հաջորդ նյութը լեզվի մակրազուտում, ինչպես ասած եմ նախաբեց, հայերեն լեզվի մեջ, Հայաստանի հայերենի մեջ, արդի հայերենի մեջ, հինգ պար է մեկ ադը անհարգի օտար պար է, ած անընդուրելի, անհանդուրժելի թրություն մնե։ Հայերեն լեզին պիտի մակրագործվի Հայաստանի մեջ, հադոր համար պրոֆեսոր Սարգսյանի հետ 3 տարի աշխատեցանք, հիմա երեհադոր արդի հայերենի համաբարփակ փառարան ունինք, որ պիտի հրադարակենք մաստարի, մոտ 125,000 փար է, բոլորնալ հայերեն, օտար փարերը 30,000 վերցուցած ենք, և Ալիևս, Աղայան, ինչ կսեմ, Փարսեղյան և ակադեմիո փառարաններով ադոնք պետք է անդին քրատարանի մեկ անգյունի թվի, որովհետև 8,000-ը մինչև 29,640 օտար անհարգի փարեր ունի։ Հաջորդը, նշեմ նաև, որ դպրոցներու մեջ մենք կփաշխենք հաճախակի գործածվող անհարգի օտար փարերու հայերեն փառարանը ծրիորեն։ Մինչ հիմա փաշխած ենք 200 դպրոցի մոտավորապես 30-40,000, 20,000 հիմա կդբենք, անոքաբիտ փաշխենք ծրիորեն։ Ցուցաբաստարներ ամեն ինչը ծրիորեն գնենք, որպեսզի աշակերտությունը և ուսուցչական կազմը մասին չմտածեն և նվրվին, որպեսզի մաքուր հայերեն սորվեցնեն և աշակերտները սորվի։ Հաջորդ նյութ է ազգային բահանչադիրություն։ Հայերս ենթարկված են ցեղասպանության, և որպես ադ բահանչադիրություն ունինք ասկային, լա արևելահայերը, լա արևմտահայերը, լա արցախահայ կամ Ռուսաստան ապրող, Թուրքիան բարդավորը մերադացնել մեր բաբենական հողը, որ Վիլցինյան իրավարար վիճրով է, ադիգաբիդի դանինք միջազգային թադարան, իր գողոպտած միջակայքային կանցերը վերադարձնե, հարստությունը, զարթեղենները և այլն ապոչանոք պետք է վերադարձնե, գուզե ընդունի, գուզե չընդունվի,
Եվ ենթարկվի բաժամիջոցի, եթե չհարկե միջազգային տադարանի որոշում։ Ուրեմն այս տարի համաժողով բիդենք Հայաստանի մեջ, երկու մասի բաղկացած, ազգային բանչադիրություն և համահայկական պետականություն։ Ազգային բանչադրություն բացադրեցի, երկրորդը համապետական, համահայկական պետականություն, ինչից էլ է, որ բոլոր հայերը ծնունդով հայք գոչվածը պետք է Հայաստանի քաղաքացին լինեն, ադոր համար Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը պիտի փոխվի, և ըստ իրավունքը իրավունք պիտի ունենա քվեարկելու և ընտրվելու։ Խորհրդարանի գեծեն ավելի պիտի լինի ըստ իրավունքը։ Ըստ իրավունքը իր կարողականությունը մտային, տրամական, հնարամուծության, ծերներացության կենտրոնացնի Հայաստանի մեջ։ Հայաստան պիտի լինի համահայկական ներուժի կենտրոն։ Այդ հիման վրա Հայաստան պիտի լինի ռազմաարդյունաբերական կենտրոն, որպեսզի կարենան այնպիսի զենքեր արտադրել, որ թե Ադրբեջանը և Թուրքիան սարսափի։ Եվ մենք իրենց բարդացրեն, որ իրենց բռնակրաված հողերին ետերթան։ Արցախցիներ վերադառնան Հայաստան, ըստ իրավունքահայերն վերադառնան արևմտյան շրջանի Վուլսինյան իրավարավիճերով ստացվելիք հողադարածքի մեջ։ Հայաստան պիտի լինի 162,000 քառակուսի կիլոմետր։ Վստահ եմ, Թուրքիան պիտի չուզե, բայց Հայաստան պիտի ունենա ազգային համահայկական պետականություն, որ ունենա ամբիցի թաշակիցներ, որ բարտադրե Թուրքիո ենթարկվելու միջազգային դատարանի որոշումին։ Գարձեմ ասկետի վրա գնամ և գշարունակեմ հաջորդ անգամ։ Կարևոր է, որ Հայաստանի մեջ ժողովուրդը և մտային որականները և ուսանողները արթնան և սկսին հայրենադիրություն ցուցաբերել գործնականապես և ոչ խոսքով, մինակ ցույցերով։ Գործն է կարևորը և ոչ թե խոսքը։ Դպրոցները թիմեցինք, որովհետև հոն գրնանք մենք գործել։ Մինչև որ պետությունը իր վարմունքը փոխե, ազգային ուղղություն ունենա, ազգային ինչքերը պահանջի, Հայաստանի ժողովրդին պատկանող ընթերքի հարստություն դեր տանա և ադոր արքասիքը ժողովրդին պաշնի։ Այս խոսքերով գավարդեմ և գավարդեմ։